Ժվար ասենց խաղ ինչ որ գնահատական տալ ու ավելորդ հա որտեղ ոչ մի չոր պարտվել ենք հրա գոլ վաստողեցինք հետո փորձեցինք գոլ խփել չստացվեց այսինքն ոչ մի պատճառը չենք էլ կարող վերել որտեղ սեփական հարկի տակ պարտվել Մալտային դրա համար ոչ մի էլ խոսալու տեղ չկա այնց որ Լավ, խնդրեմ, եթե հարցերը ներկայացեք։ Ինչ-որ փոքր շփոթական բանն է, ճիշտ ժամային իրականում բոլորին է պատահում։ Ինչ-որ փոքր դեպքում դա ինչ չեմ կարող ասել։ Ես ու նա դուք խնդրում եմ դիկտաֆոնների օգտագործեք, եթե հեռախոսները զանգում են, կանգարում են ընթացքում։ Ես էմոցիաների տակ ինչ-որ բան ասել չեմ կարող պատասխանել քուների հետ հարցին։ Ուրիշ։ Դա ընդհանրապես տակտիկական բան էր, որովհետև նախ ես ասել էի նախորդ մամուլը ասել էր, որ մեր ֆուտբոլիստները տարբեր ֆունկցիոնալ վիճակներ ունեն, որից մեկը հենց Յորամ Օրսիսյանն էր։ Բացի դրանից մենք գիտենք, որ Մալտան շատ փակ խաղ է խաղում, որտեղ ավելի շատ կարճ փոխանցումներ են պետք խաղալ, դրա համար նախընտրեցինք Մարկոսին և Էդգար Մանուչարյանին, որոնք այդ գործոններով ավելի լավ են։ Ինչ վերաբերվում է հավաքականի մակարդակին չհամապատասխանող, մենք այդքան մեծ լայն հնարավորություն չունենք ընտրության։ Այս ինչ որ ունենք, սա է։ Ուրիշ։ Գիտեք, երկրորդ անգամ հրաժարական տալ, դա արդեն անլուրջ բան է ստացվում։ Եթե ես եմ պարտությունների մեղավորը, թող ինձ հեռացնեն, բայց հրաժարական չեմ տա, որտեղ ես արդեն մեկ անգամ տրեցի, իմ հրաժարականը չընդունեցի։ Բայց համենայն դեպքում ես ամբողջ պատասխանատվությունը իմ վրա եմ վերցնում։ Ես ամեն ինչի պատասխանատուն ես եմ։ Փորձենք ստեղ հասկացանք։ Հոկեբանական պահը փորձենք, որտեվ ուրիշ բան չկա։ Ուղղակի սենց մի խնդիր էլ կա, որ գիտեք ինչ, մենք հիմա ֆուտբոլիստներին բոլորին նայում ենք անուններով, ասենք Յորամ Օրսիսյան, Մարկոս կամ չգիտեմ, բայց մի բան ենք մոռանում, եթե ստատիստիկա դուք շատ եք սիրում, եթե նայեք ընդհանուր տարվա կտրվածքով իրանք իրանց թիմերում քանի րոպե են անցկացնում, ֆուտբոլում մարդուկներ չկան։ Իսկ այն ժամանակ, երբ որ հաղթանակներ կային, այն ժամանակ բոլորը ռեգուլյար խաղում էին։ Ուրիշ։ Հարավ օդորա։ Մի օրը հետո, ասեք։ Համաձայն եմ։ Չէ, համաձայն եմ, դեթ հակառակ է, ասել որ ավելի շատ հարված են, որովհետև ինչքան դիմացի թիմը փակ է խաղում, այնքան հարվածները պետք է ավելի շատ լինեն։ Ու ինձ թվում է երկրորդ խաղակեսին ավելի շատ եղավ։ Ո՞նց ճիշտ է նկատել դուք։ Ասեք, դա դուք ճիշտ ասեք։ Այս խաղը մենք ամեն պարագայում պետք է հաղթենք, պատճառներ ման չկան, առակ գոլ չգիտեմ ինչ, մենք պարտավոր ենք հաղթենք։ Դե իրենք է, բայց դե հասկացեք, ես մարդ եմ, դժվար եմ սենց խաղից հետո, պատրուստունից հետո,
4 partisinin içerisinde.